Պաշտոնների նշանակվում են բազմաթիվ կանայք։ Կինը ցանկացած ոլորտում պետք է լինի, որովհետև ինքը գիտելիքներով արժանի է այդ տեղում լինելու։ Մեր ընտանիքում ինձ չեն թողում ուսում ստանամ, որովհետև ուրիշինն ես։ Գնան հանդիպման ու հաշիվը աղջիկը փակի։ Վայ, չէ, ոչ, ոչ։ Արի ես քո հաշիվն էլ կփակեմ, չգիտեմ։ Մենակ մի նեղվի դու այդ հարցից։ Կինը իրենից ավել է վաստակում, լեզուն երկարում է եւ իր տղամարդկայինությունը նվազում է։ Լրիվ բնական է, որ պարտականությունները երկկողմանի համաձայնությամբ բաժանեն։ Ըստ ձեզ մենակ կանանց իրավունքներն են ոտնահարվում Հայաստանում, թե նաև Իհարկե ոչ։ Եթե տղամարդը արտասվում է, էմոցիաներն է հայտնում, ինքը պակաս տղամարդ է։ Զարա, դու հաճախ շատ սուր ես արտահայտվում շատ հարցերի վերաբերյալ, շատ սուր։ Որովհետև կինը չպետք է լինի ինչ-որ միտեղ որպես քանակ ապահովող, որովհետև կինը Թեմայի մեջ։ Բացում ենք թեման բոլոր կողմերից։